Սարսափելի անտառային նոր հրդեհներ են սկսվել Թուրքիա։ Գրեգը մոտենում է բնակավայրերին։ Երևանtimes.com-ը գրում է. Շամը 21:30-ի սահմաններում հրդեհը բռնկվել Սյոկե շրջանի Ակչակոնակ գյուղի մոտ գտնվող անտառում։ Իրավիճակի մասին հայտնել են տեղի բնակիչները, ովքեր նկատել են գրեգի բոցերը։ Իրազեկումից հետո տարածաշրջանն ուղարկվել Այդնի անտառների կառավարման տնօրինության խմբերը եւ Այդեն քաղաքի քաղաքապետարանի ինքից հրշեջները։ Գրեգը, որը կարճ ժամանակում տարածվել է, հասել է 10 մետր բարձրության։ Լուսավորել ամբողջ շրջանը։ Անձնակազմը շարունակում է ինտենսիվ աշխատանքը հրդեհի տարածումը կանխելու համար։ Պուտինը պատրաստակամություն է հայտնել անձամբ հանդիպել Զելենսկու հետ։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը պատրաստակամություն է հայտնել ուղիղ մանրակցություններ վարել Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հետ։ Հայտնում են թուրքական լրատվամիջոցները հղում կատարելով սեփական աղբյուրների։ Ըստ լրատվամիջոցի Պուտինը Զելենսկու հետ հանդիպման հնարավորության մասին հայտարարել է օգոստոսի 5-ին Սոչիում Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ մանրակցությունների ժամանակ։ Նախկինում ռուսական կողմի դիրքորոշումն այն էր, որ նախագահները պետք է հանդիպեն, երբ պատրաստ լինեն հակամարտության որ կարգավորման ճանապարհային քարտեզը եւ այն մշակեն բանակցողների խմբերը։ Այժմ Պուտինը պատրաստ է անձամբ հանդիպել Զելենսկու հետ, քննարկելու խաղաղ համաձայնագրի ուրվագծերը եւ միայն դրանից հետո այն հանձնել դիվանագետներին ուսումնասիրության համար։